Դերասանների կենդանի խաղ, հանդիսատեսի կենտրոնացած լռություն և տեսարանների անընդհատ փոփոխվող տրամադրություն։ Вот что, друзья мои, мне захотелось рассказать вам обо всех моих заботах и горестях. И вы сейчас узнаете, почему мы забрались так далеко. Она причину этому. Принцесса? Принцесса. Ռուսհայկական համալսարանի մշակույթի տանը կինոյի և հեռուստատեսության ռեժիսուրայի երրորդ կուրսի ուսանողները դոցենտ, բանասիրության գիտությունների թեկնածու Սոնա Մարգարյանի ղեկավարությամբ բեմ բարձրացրին հայտնի ստեղծագործության իրենց մեկնաբանությունը։ Ներկայացումը նվիրված էր Եվգենի Շվարցի 130 ամյակին, իսկ հիմքում նրա հանրահայտ «Սովորական հրաշք» պիեսն էր, որը ուսանողները ներկայացրին՝ պահպանելով ստեղծագործության հիմնական գաղափարական շեշտերը և բեմական պարզ, բայց արտահայտիչ լեզուն, ընդգծելով կերպարների ներքին պայքարն ու մարդկային հարաբերությունների նուրբ լարերը։ В траве могут быть змеи! От ручья дует! Где палач? Я сейчас... Не волнуйтесь. Շարժումների կոլեկտիվությունը, բեմական էներգիան և մանրամասն մշակված տեսարանները ստեղծում էին ամբողջական պատկեր, որտեղ յուրաքանչյուր ուսանող իր ներկայությամբ լրացնում էր ընդհանուր ռիթմը։ Նշենք, որ բեմադրությունը իրականացվել է Ռուսհայկական համալսարանի ռուս և համաշխարհային գրականության ու մշակույթի ամբիոնի նախաձեռնությամբ։